Ողջույն սիրելի երկրորդ դասարանցիներ, շարունակում ենք դասապատրաստման աշխատանքները։ Մաթեմատիկայից այսօր մենք անցնելու ենք ով պակաս և թիվը մի քանի միավորով փոքրացնելու վերաբերյալ խնդիրներ և արտահայտություններ։ Կարգում ենք և գրում խնդիր 90-ը։ Գիրքը, որն Անին կարգում է, ունի 16 էջ։ 7 էջ նա արդեն կարդացել է։ Քանի էջ է նրան մնացել կարդալու։ Սա հանձնարարել ենք տնային աշխատանք, ստուգելու համար կարող ենք արտահայտությունը հարցնել երեխաներին։ 16-ից հանած 7։ Սա մեր խնդրի արտահայտությունն է։ Լուծենք, գտնենք արտահայտության արժեքը և կազմենք հավասարություն։ 16-ից հանած 7 հավասար է 9 էջ։ Ստուգում ենք, տեսնենք երեխաները ստացել են արդյոք այս պատասխանը։ Եթե ստացել են, ուրեմն խնդիրը ճիշտ է լուծված։ Պատասխան 9 էջ։ Հաջորդը 91-ը։ Ծառի ճյուղին թառել էին 9 սարյակ։ Դրանց միացան ևս 5 սարյակ։ Այստեղ հարցնում ենք երեխաներ, եթե միացան սարյակները, ուրեմն սարյակների թիվը մեծացավ, թե փոքրացավ։ Ընդամենը քանի սարյակ եղավ ծառի ճյուղին և ընդամենը բառն է հուշում և միացան, ավելացան 5-ը, հուշում եմ, որ թիվը պիտի մեծացնենք, իսկ մեծացնելու համար կատարում ենք գումարման գործողություն։ 9-ին գումարած 5, սա մեր խնդրի թվային արտահայտությունն է։ Այժմ լուծենք արտահայտությունը, գտնենք արժեքը և կազմենք հավասարություն։ 9 գումարած 5 հավասար է 14 սարյակ։ Ծառին եղավ ընդամենը 14 սարյակ։ Պատասխան 14 սարյակ։ Առաջադրանք 8-ը։ Սոնան իր մտապահած թիվը փոքրացրեց 4-ով։ Սոնայի մտապահած թիվը դատարկ վանտակով նկարենք, փոքրացրեց 4-ով։ Ապա ստացված թիվը մեծացրեց 4-ով։ Ստացածին նորից գումարեց 4 և ստացավ 15։ Որ թիվներ մտապահել Սոնան։ Նախ սովորեցնում ենք երեխաներին, որ արտահայտության պակասող տվյալը գտնելու համար մենք պետք է վերջից գանք և կատարենք հակառակ գործողությունը։ Չնայած մենք այստեղ մի ուրիշ գաղտնիք ենք բացատրում երեխաներին, որ եթե թվին գումարում ենք և հանում նույն թիվը չի փոխվում։ Տեսեք, հանած 4, նորից գումարած 4։ Երեխաներին տալիս ենք 4 գրիչ, հետո հետ ենք վերցնում այդ նույն 4 գրիչը։ Նկատում են, որ իրենց մոտ եղած գրիչների թիվը չփոխվեց։ Նշանակում է այս թիվը չի փոփոխվել, ինչ որ մտապահել էր Անին, նույն թիվն էլ եղավ։ Կարելի է գուշակել, որ Անին մտապահել էր 15-ը։ Իսկ եթե այստեղ նույն թվերը չեն գումարվում և հանվում, դատարկ վանտակ հանած 4 գումարած 4 հավասար է 15 հավասարության արժեքը գտնելու համար մենք երեխաներին առաջարկում ենք վերջից գալ առաջ և կատարել հակառակ գործողությունները։ 15, եթե այստեղ գումարած է 4, ապա հանած 4, եթե այստեղ հանած է 4, ուրեմն գումարած 4։ Տեսեք, հակառակ գործողություններն են կատարում։ 15-ից հանած 4 հավասար է 11, 11-ին գումարած 4 հավասար է 15։ Կամ եթե թվից հանում ենք և գումարում նույն թիվը, ապա թիվը չի փոխվում։ Պատասխան Անին մտապահել է 15 թիվը։ Այս գաղտնիքը բացահայտելուց հետո երեխաներին հեշտությամբ կարող ենք բացատրել նաև հետևյալ արտահայտությունները և իրենք կկողմնորոշվեն, որ գումարած է 17 հանած 17, ուրեմն առաջի գումարելին է, մնում է նույնը 3։ 5 գումարած 15 հանած 15, մտովի ջնջում ենք գումարած 15-ը և հանած 15-ը, մնում է 5։ 7 գումարած 13 հանած 13, պատկերացնենք, որ սրանք չկան, հավասար է 7-ի։ Նույն ձևով կատարում են բոլոր 3 սյունակների առաջադրանքները։ Համագործակցության սրահում հետևելով դասագրքում Անիի բերած հուշումներին լրացնում են վանտակները։ Նախորդ տարվանից ես սովորեցրել եմ իմ երեխաներին, որ եթե բուրգ ենք կառուցում, սա կոչվում է թվային բուրգ, և այս թվային բուրգը լրացնելու համար իրար կից թվերը գումարում ենք իրար և գրում վերևում։ Տեսեք, 3-ն ու 5-ը իրար հարևան են, գումարում ենք, ստանում ենք 8։ Նրանց ընդհանուր վանտակը վերևինն է, այս սա է, գումարած 8։ 5-ին գումարած 5 հավասար է 10-ի, գրում ենք վերևում։ Իսկ 10-ի և 8-ի ընդհանուր վանտակը իրենց գլխավերևում գտնվողն է, 8-ին էլ գումարած 10 հավասար է 18։
Նույն ձևով կատարում ենք մյուս առաջադրանքները։ 6 և 5 թվերի գումարը 11 է, 5-ը 4-ով մեծացնենք կստանանք 9, 9 և 11 ընդհանուր վանդակը սա է, գումարում ենք և ստանում ենք 20, 10 և 2 թվերի գումարը 12-ն է, 2 և 4 թվերի գումարը 6-ը, իսկ 12-ին եթե գումարենք 6 կստանանք 18, թվային բուրգը նույնպես կառուցված է։ Կարեն իր մատիտներից 7 տվեց Գագիկին, Գագիկը դրանցից 3-ը վերադարձրեց Կարենին, որքանով փոխվեց Կարենի մատիտների քանակը։ Տեսեք երեխաներ, չգիտենք ինչ կանունի Կարենը, բայց գիտենք, որ 7-ը տվել է Գագիկին, հանել է 7-ը իր ունեցածից, բայց հետո Գագիկը 3-ը վերադարձրել է։ Այսինքն նորից 3 ենք տվել, հետ վերադարձրել Կարենին, այսինքն այս երկու թվերի տարբերությունը պիտի լինի։ Եթե 7-ը տվել է 3-ը հետ վերցրել, ուրեմն նրա մոտ պակասել է 4-ով, այսինքն Գագիկը վերցրել է 4 մատիտ, 3-ը նորից վերադարձրել է։ Ինչքանով փոխվեց Կարենի մատիտների թիվը։ Թիվը փոխվեց 4-ով։ Առաջադրանք 10-ը։ Կատարում ենք վարժությունները, հաշվում ենք ուղղահայաց և հորիզոնական գրված հավասարությունները։ 3-ին գումարած 12 հավասար է 15-ի, 15-ից հանած 8 հավասար է 7-ի, 3-ին գումարած 8 հավասար է 11-ի, 11-ից ինչ ենք հանելու, որ ստանանք 7, 4, 12-ից էլ հանած 8 հավասար է 4-ի, ճիշտ ստացանք։ Հիմա 8-ին գումարած 8 հավասար է 16-ի, 16-ին գումարած 4 հավասար է 20-ի, 20-ից հանած 6 հավասար է 14-ի, 4-ին գումարած 15 հավասար է 19-ի, ստուգենք, 19-ից հանած 5 հավասար է 14-ի, 15-ից էլ հանած 9 հավասար է 6-ի։ Գործողությունները ճիշտ են կատարված։ Հաջորդ 11 և 12-րդ առաջադրանքները առաջարկում ենք, որ երեխաները լուծեն ինքնուրույն տանը։ Այսօր էլ այսքանը, կհանդիպենք հաջորդ դասին։